Մանթին պատրաստված ջեռոցում իմ ամենասիրելի ուտեստներից մեկն է։ Եկեք միասին պատրաստենք։ Տարայի մեջ մաղում ենք ալյուրը, վրան կոտրում ենք ձու, ավելացնում աղ, ջուր, մի լավ հունցում և թողնում մի կողմի։ Պատրաստում ենք միջուկը, որի համար վերցնում ենք նախապես աղացած տավարի փափկամիս, վրան ավելացնում ենք բլենդած սոխ, համեմունքներ, աղ, պղպեղ, կումին և մի փոքր մաղադանոս։ Լավ խառնում ենք և նորից անցնում ենք խմորին, որը գրտնակում ենք և բաժանում հավասար քառակուսիների, ինչպես ես։ Յուրաքանչյուր կտորի վրա դնում ենք պատրաստի ֆարշից, սեղմում և ստանում մանթիներ։ Այ այսպես։ Մինչ մանթիները ջեռոցում եփվում են, մենք պատրաստում ենք երկու տեսակի սոուս։ Առաջին տարբերակի համար ձիթայուղի վրա լցնում ենք կտրտած լոլիկը, ավելացնում տոմատի մածուկ, կումին, համեմունքներ և կրակի վրա եփում ենք։ Իսկ երկրորդ տարբերակի համար միասին խառնում ենք մածունն ու մանրացրած սխտորը։ Մանթիները ջեռոցից հանելուց հետո անմիջապես դեռ տաք վիճակում ավելացնում ենք մեր սոուսները և վերջում մի փոքր սոճու ընկույզ։ Վերջ։